Պարոն Խաչատյան, այսօր շատ շոշափվեց նախկինների թեման, բռնությունների թեման, այդ թվում լրագրողների հանդեպ բռնությունների, իսկապես երբ որ համեմատում ենք նախկին իշխանությունների հետ, այս իշխանությունները այդպես գլոբալ առումով տարանջատվում են նախկիններից։ Գիտեք, շատ։ Եթե դες հետաքրքրում է տարանջատվում են, ասում շատ են տարբերվում։ Բայց հիմա էլ են վեճեր, վիրավորանքներ, Հիմա ազգային ժողովը վերածվել է։ Ներողություն, հարց տվեցիք, պատասխանեցի, հետո կպատասխանեմ։ Պարոն Խաչատյան, մենք օրեր առաջ ականատես եղանք, ինչպես ցերեկ բոլորի աչքի առջև կեղտոտ հայհոյանքներ էին հնչում փողոցային մակարդակի վիճաբանություն եւ դա առաջին դեպքը չէր, այս անգամ միջանցքում էր եղել, նախորդ անգամ էս նիստերի դահլիճում եւ ամբողջականություն ականատես եղավ եւ նաեւ հանրության մոտ է հարց առաջանում, եթե նախկինում դրա համար քննադատում էին հանրապետական կուսակցությանը, հիմա ինչու է այս իշխող ուժի որոք նման բան տեղի խորհրդարանում եւ հետո էլ մասնակից պատգամավորները ասում են մենք ցավում ենք դրա համար, բայց որևէ հետևանք չի։ Ես կարծում եմ, ինչ որ դուք նշեցիք, անթույլատրելի է համոզված չեմ, որ ձեր նկարագրած դեպքում պատգամավորներ են հայոյել։ Ես ինչքան գիտեմ, եթե դա ես համարում եմ ծայրահեղ անընդունելի չի կարելի։ Լավ, ինչ հետևանքներ պետք է ունենա, որպեսզի նման բաները այսուհետ բացառվեն։ Հասկացա։ Գիտեք ինչ կա, դա արտացոլակն է փոխադարձ անհանդուրժողականության։ Ես կարծում եմ, որ մեզ մոտ քաղաքական պայքար ասածը պետք է վերջ տալ այդ պայքարին եւ մտնել քաղաքական մրցակցության դաշտ։ Այսինքն փոխադարձաբար մերժումը դա մեզ ոչ միտեղ չի տանի, առավել եւս հանրապետության այս վիճակում։ Բայց եթե անկեղծ լինենք, այսպես ասած, ջրաղացին ջուրալուծնում այդ ռևանշիստական տրամադրություններով լցված կա մասան Հայաստանում, որը չի կարող համակերպվել մտքի հետ, որ այս իշխանությունը օրինականն է եւ միջև հաջորդ ընտրությունները պետք է աշխատել, ոչ թե ամեն ինչ անել, որ օր առաջ տապալվել։ Սա չի կարող բերի համագործակցության մթնոլորտի։ Երբ որ դահլիճում ընդդիմության ներկայացուցիչը ասում է, որ իշխանությունը պիտի օրինակ ծառայի, ճիշտ են ասում, չեն գիտակցում, որ իրանք իշխանության մաս են, իրանք էլ են իշխանություն։ Հիմա ես դες հարցն ասեմ, ինձ համար մի բան պարզ է, որ կողմերը պետք է նստեն փոխադարձ հանդուրժողականության պայմանով պայմանավորվել, ինչ պիտի չանեն, սա պիտի տեղի ունենա ուշ թե շուտ։ Դե չէ ուզում ձեզ հետ նստել, ընդդիմությունը չի ուզում իշխանության հետ ընդհանուր նստես։ Դե դրա համար եմ ասում ռևանշիստ են, ընդդիմություն չեմ։ Ընդդիմությունը չեմ տեղափոխում նորից։ Ես Այդ մի քանի հոգին բարբերաբար միջադեպերի կիզակետում են այդպես սպասե, հիմա կասեմ։ Ավարտեցի ձեր հարցը, եթե դուք բավարարված եք այդ մի քանի հոգին դուք օրինակ խմբակցության անդամ եք, մեծի կարգավիճակով չեք կարող հավաքել այդ մի քանի հոգուն, ասել, որ այդ տաք գլխությունը, չգիտեմ ինչ ազգային ժողովի շենքը չի կարելի վերածել փողոցային այդ ռազմորկաների տեղի։ Ուրեմն դուք դեպքի հերոսներից մեկին տեսաք ով էր, ոչ պատգամավոր։ Տեսաք, չէ՞ ով էր։ Իմ խորը համոզմամբ այդ կարգի ճակերտավոր էլեմենտներին չի կարելի այս շենքը բերել։ Եվ այդ շենք բերող պատգամավորը պակաս մեղավոր չի, ով չի դիմացել նրա պահվածքին։ Ես մի րոպե համբերեք։ Ես ձեր հարցին հստակ պատասխանում եմ։ Ամեն ինչ բնության մեջ լինում է երկկողմանի։ Ես համաձայն եմ ձեզ հետ։ Շեշտել անընդհատ մի կողմին, ոչ ես եմ այս դեպքում ճիշտ վարվում, ոչ դուք։ Ես ասում եմ, ես ավելի մեծ հավասարը, չկա մեծ ու պատգամավորական մանդատ։ Ներողություն, եթե եթե ներողություն եմ խնդրում, բայց չեք թողում ես խոսեմ։ Ես միշտ հաճույքով ձեր հարցերը լսում եմ, հիմա եկա լսեմ։ Մենք թողեք ավարտեմ։ Ուրեմն ես ոչ թե կողմ եմ ուզում հանդես գամ, պետք է ինձ շեշտել ես որտեղ եմ։ Ինձ համար հավասարապես բոլոր պատգամավորները օրինակ ծառայող պիտի լինեն։ Յուրաքանչյուր պատգամավոր, երբ այս շենքը բերում է օգնական, պիտի իրեն հաշիվ տա։ Այդ մարդու վարքագիծն ու պահվածքը որքան է adekvat քաղաքակիրթ հարաբերություններ ստեղծելու առումով։ Սա ավելի էական է, ձեր հարցին նորից եմ պատասխանում։ Եթե դուք, անգամ դուք չփորձեք երկու կողմում տեսնել պատճառ, հետևանք անընդհատ կլինի։ Երկու կողմ ասում ոչ թե երկուսն է մեղավոր են։ Ես ասում եմ երկուսը պիտի նստեն, ես դա այդ ուղղությամբ հիմա աշխատում եմ։ Մենք չենք կարա
Հայաստան դաշինքի եւ իմ պատվի հետ հարցերի լուծման նույն մոտեցում ունենալ։ Դա բացառվում է, դա նորմալ է, բայց մենք կարանք հրապարակա, որը պիտի արվի ըստ երևույթին։ Մի հատ հուշագիր ստորագրել, ինչ պիտի չանենք։ Չպիտի միմյանց մեղադրենք, չպիտի միմյանց վիրավորենք, չպիտի կեղծ սուտ խոսենք, չպիտի ուրեմն մեկը մյուսին վերացնելու ուրեմն քաղաքականություն վարենք, ասպարեզից քաղաքական, ոչ թե ֆիզիկապես։ Հետևաբար ես ձեզ ասում եմ, Հայաստանը շատ լուրջ խնդիրների առաջ է կանգնած։ Այդ իրավիճակում պետք է մշակույթը փոխել հարաբերությունների, այսինքն փոխադարձ պայքարից անցնել մրցակցային համագործակցության։ Սա է։ Դուք ինձ կարծիք եք հարցնում, պատասխանում եմ։ Հիմա դուք ինձ վիրավորում եք, ինչ երևի կարիքը կա, որ ասում եմ։ Պատգամավորի էթիկան կա ի վերջո։ Բայց ինչ եք մենք հիմա խոսում։ Այդ ամեն ինչը կա, ասեք Ժողովուրդ ջան, գնացեք, կարդացեք կանոնակարգ։ Դուք հիմա ներողություն հարց եք տալի, թե քարոզչություն եք անում։ Գործում է, սիրելիս, գործում է։ Դուք նոր ասում եք կանոնակարգ չի գործում, հիմա էթիկայի հանձնաժողովին է մասը։ Կանոնակարգից է բխում։ Ուրեմն կա օրենքի մասին, երբ որ խոսում են, օրենքը կանոնակարգը, օրենքա, չէ՞։ Օրենքի կա ոգի, օրենքի տառ։ Ես ոգուց եմ խոսում, դուք տառից։ Օրենքի ոգին ոչ թե դրաման չի խոսքա, չէ՞, ասում տառակերությամբ մի զբաղվի։ Ես ասում եմ լուծումը որտեղ է։ Լուծումը այնտեղ է, որ կողմերը ընդունեն, որ ոչ թե պիտի միմյանց վերացնեն քաղաքականապես, այլ պիտի մրցակցեն։ Դե հիմա դու գնա Ռոբերտ Քոչարյանին, որը ղեկավարում է այս խմբակցություն Սերժ Սարգսյանն ասա, մի վերացրեք միմյանց։ Նրանց նպատակը վերացնելն է իշխանությանը։ Ո՞նց էստեղ դուք ենթադրում եք զսպվածություն, չգիտեմ, քաղաքակրթություն, այն գլխից ռումբ են դրել։ Այսինքն, եթե մենք համակերպենք ժողովրդի կարծիքի հետ եւ ասենք, մեր ժողովուրդը այս իշխանությանը ընտրեց, եկեք աշխատենք։ Դա նշանակում է քննադատել անխնա, խոշորացույցի տակ վերցնել, դժգոհել, բայց նշանակում է վերջ տալ Հայաստանում քաղաքական ուժերի միմյանց վերացնելու այդ ավանդույթը։ Պարոն Խաչատրյան, տեսեք, նշում եք ներողություն, տեսեք, Չէ, ես անեին խոսում։ Ես քեզ չեմ փախնում, այստեղ եմ, բոլոր Մերանի դերը դուք պիտի կատարեք, պարոն Խաչատրյան։ դուք մի որոշեք, ով ինչ պետք է կատարի, ներողություն։ երկրորդ ուժը, տեսեք, դուք հողում եք անում ընտրություններին եւ այլը, բայց երկրորդ քաղաքական ուժը իր մեծությամբ խորհրդարանում նաեւ Հայաստան դաշինքն է։ Մենք տեսնում ենք պարբերաբար այսինքն նույնիսկ պաշտպանության հանձնաժողովի նախագահի տեղակալ թույլ չեք տալիս, որ ընտրվեն։ Ինչի մասին է խոսքը, այսինքն Դուք հիմա համոզմունք եք հայտնում, թե հարց եք տալի։ Չէ, փաստ եմ արձանագրում։ Չէ, մի րոպե, եթե դուք համոզված եք, որ թույլ չեն տալի, իզուր եք ինձ հարց տալի։ Եթե ձեզ հետաքրքրում է ինչի՞ չի ընտրվում, ես կպատասխանեմ։ Որտեվ չեք քվեարկում իրոք։ Հիմա դուք երբևիցե այդ նիստին երբևիցե մասնակցել եք, հարցերից տեղյակ եք պատգամավորները։ Հիմա թույլ տամ հաշվի առնելով մեր բարի հարաբերությունները ձեզ հարց տամ, ինչի՞ չեն քվեարկում։ Ինչ պատճառ են բերում։ Չէ, ձեր կարծիքը չասեք։ Այն չքվեարկողները ինչ են ասում։ Սկզբում պատճառաբանում էին հայտնի Շուշի պատմությունը, հետո Facebook-յան ստատուսները։ Հետո ասացի Շուշի հայտնի պատմությունը, Facebook-ը ընդ որում շիշը կապում էին անվտանգության հետ։ Այսինքն ինչ որ սկզբունքներ ունեն։ Հիմա ասում ենք ձեր ասած, չէ, այսինքն ոչ թե կամակորեն, ասում են էսի ինչ պատճառով չեմ քվեարկում։ Այդ իրավունք դեռ ուներ։ Ձեր ասած սկզբունքը ենթադրում է փոխադարձ համաձայնություն։ Հիմա ձեզ հարց տամ։ Երբ որ Ալեն Սիմոնյանը ընտրվում էր հանձնաժողովանը, խորհրդարանի նախագահ, երբ որ ընդունենք Վահե Ղալումյանը ընտրվում էր հանձնաժողովի նախագահ, չէ՞ որ ձեր ասած դաշինքը միաձայն դեմ քվեարկեց։ Միջդեռ այդ սկզբունքով այդտեղ իրանց էլ պիտի կողք քվեարկել, չքվեարկեցին։ Չէ։ Չունեք դուք մեծամասնություն, Չէ, ուրեմն խնդիրը, չէ, մի րոպե, ոչ թե խնդրի մասին է խոսքը։ Թույլ տվեք ավարտել, ոչ թե խնդրի մասին է։ Դուք վկայակոչում եք սկզբունք։ Ես ասում եմ, եթե այդ սկզբունքը ենթադրում է պարտադիր կողմ քվեարկել, ուրեմն իրենք սկզբունք են խախտել։ Ես ասում եմ, չեն խախտել։ Դա իրանց իրավունքն է չքվեարկել կողմ։ Այդ սկզբունքը ենթադրում է կոնսենսուս։ Հիմա այդ հանձնաժողովի անդամներն ասում են, դուք դիցուկ 5 հոգի եք։ Այս մեկին դեմ եք, այն 4-ից ուզում եք առաջարկեք, սա չի նշանակում չեն քվեարկում։ Սա նշանակում է համաձայնություն տեղի չի ունենում։ Բայց համաձայնությունը լինում է երկկողմանի, միակողմանի։ Իսկ ձեր ասած քաղաքական թիմը ասում է, քանի որ մենք տեղ ունենք, դուք պարտավոր եք մեր
չեմ ուզում ասեմ կամակորությունը, մեր ճաշակով քվեարկեք, ասում են եղբայր համաձայնությունն է պետք, թող գան համաձայն, իսկ ներողություն, եթե ձեր ասած անձնավորությունը չլինեն 4-ից 1 լինի, կտապալվի այդ հանձնաժողովը, դուք դրան, այսինքն այդ կյանքի նպատակը ինքը անպայման տեղակալ լինի։ Բայց ձեր կյանքի նպատակն է որ չլինի։ Մեր կյանքի նպատակն է որ այնպիսի մարդ լինի, իմ չեն, որ համաձայնության մթնոլորտ։ Հավանաբար այդ մարդիկ համոզված են, որ այդ ձեր ասած տեխնատուն համաձայնության մթնոլորտ ստեղծող չի։ Շնորհակալություն։